Also, Herr Gilliard, Herr Kistel. Jemand geht mit der Botschaft, die Lügner nennen, und damals seine Katerwelle. In seiner Erläuterung, damals jetzt Miki Cirenzi, Schad, Jose Luna, Arzun Kunenam, bei Skarzumem, Check, Absus, Abor, Lissumeka. Անկամ կետրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հայտարարված պաշտոնական տվյալների համաձայն Ռաֆի Օվանյանը հաղթել է Սերժ Սարգսյանին հետևյալ քաղաքներում. Գյումրի, Վանաձոր, Կապան, Աբովյան, Էշմիածին, Ալմավի, Աշտարակ, Սպիտակ, Արցիկ, Նորենբերյան, Իջևան, Նոր Հաճն, Երեկնածոր, Ախորյան, Երևանում Սերժ Սարգսյանը աննշան առավելություն է ստացել կեղծարարների շնորհիվ և հազիվ է հասել որոշակի աննշան առավելության։ Ըստ կենտրոնական դրական հանձնաժողովի կեղծված տվյալների, իհարկե մենք գիտենք, որ Երևանում ոչ մի առավելություն էլ նա չի ստացել։ Բայց ամեն դեպքում, այո, հիմա կասենք, ապա ինչպես է Սերժ Սարգսյանը մեծամասնություն ստացել երկրով մեր։ Իրավիճակն աննախադեպ է այն նրանով, որ անգամ կաշառք վերցած և ավելացված ցուցակներով, ամբողջ գյուղերով, ավտոբուսներով և գազելներով Երևան բերման ենթարկված մարդիկ իրենց բացարձակ երակշռության մեջ ընտրեցին Ռաֆի Հովհաննիսյանին։ Եվ նորից եմ կրկնում, ինչի հաշվին ուրեմն Սերժ Սարգսյանը իբր վերընտրվեց։ Նա հաղթել է, իբր հաղթել է բազմաթիվ գյուղերում տեղի ճորտատեր գյուղապետերի իրականացրած բաց և բազմակի քվեարկությունների և լցոնումների հաշվին։ Ճոճկան, ես հիմա կթվակեմ այն գյուղերի ընտանվենը մի փոքր մասը, որոնց գյուղապետերը պատասխան են տալու։ Ճոճկան, և ոչ միայն գյուղապետեր, այո։ Տաշիր, Քարաձոր, Հոռոմ, Օշական, Նորակերտ, Վերին Գետաշեն, Բյուրական, Խարբեր, Նազրվան, Զովունի, Արալես, Աղբյուրաձոր, Նորակերտ, Դվին, Բերդ, Եղիպատրուս, Կարբի, Ավշար, Հայանիս, Ապակա, Սիսավան, Վեդի, Վանաշեն, Փոքր Մանտաշ, Վերին Արտաշատ, Տորֆավան, Վանևան, Գեղահովիտ, Նորխաչ, Խոխաչակար, Մանտաշ, Գետապ եւ այլն։ Այս գյուղերի բնակիչները ընտրել են Ռաֆի Հովհաննիսյանին, բայց իրենց գյուղապետերը, այնտեղի հանրապետականների շտաբների անդամները կեղծել են այդ բնակիչների քվեները, և այս գյուղերի և նման գյուղերի հաշվին է, որ պաշտոնական տվյալներով Սերժ Սարգսյանը իբր առավելություն ունի։ Ես մի քանի ուշագրավ օրինակներ կբերեմ։ Գյուղերից տասնյակ, երբեմն էլ հարյուրավոր մարդիկ բերվում էին լրացուցիչ ցուցակներով Երևանում քվեարկելու համար, որպեսզի նաև այդ առավելությունը այստեղ փորձեն ապահովեն։ Ուրեմն այսպես, T8/11 ընտրական տեղամասում ըստ գտնվելու վայրի լրացուցիչ ցուցակում ընդգրկված 111 ընտրողներից 59-ը օշական համայնքի բնակիչներ են։ Բայց այդ նույն մարդիկ միևնույնն է եկել են քվեարկելու Ռաֆի Հովհաննիսյանին։ Ընդ որում, այդ մարդիկ միաժամանակ էին բերվում։ Պարզ է, չէ, այսինքն գյուղից ավտոբուս էին նստեցնում, միաժամանակ բերում էին ընտրության, թե ինչպես են Երևանում բնակվել այդ ընթացքում, պարզ չէ։ Բացահայտվել են նաև կեղծ անձնագրերով քվեարկություններ։ 9/18 ընտրական տեղամասում մեր վստահված Աբգար Սարգսյանը բացահայտել է մի անձնավորության, որը ներկայացել է կեղծ անձնագրով և չի կարողացել պատասխանել իր հայրանունը, երբ որ հարցել է հայրանունը ինչպես է, չի կարողացել պատասխանել։ Նու պարզ է, չէ, որ այդ կեղծարարները իրենց հոր անունը բնականաբար չեն կարող իմանալ երբևէ։ Ուրեմն այդ անձնագիրը նա թողել է Աբգար մեր Սարգսյանի ձեռքին և փախել է, երբ որ նման հարց է արձանագրվել։
Այդ անձնագիրը նախ ոստիկանն է փորձել փոխանցել մեր ներկայացուցիչը։ Ոստիկանն է չեն վերցրել։ Հետո կենտրոն իրենց հանձնաժողովի նախագահն է վերցրել, բայց այսօր պարզի թե ուր է այդ անձնագիրը։ Չնայած դա լրագրողների կողմից նկարահանվել է այդ անձնագիրը, ինչ որ այդ փաստից չեն կարողանալ փոխանցել իրենք։ Հիմա նաև կրիմինալի ներգրավվածության մասին ես փորձեմ ներկայացնել։ Արալես գյուղում, որ մեր վստահված անձը չի կարողացել ապահովել, հա, այդ եղել են, գիտեք, նման դեպքեր, արձանագրելը խախտումների եւ կամ խոչընդոտելը, կատարվել է 600 քվեաթերթիկների լցոնում։ Բացի դա, այդ էլ հերիք չի եղել։ Ռաֆու ձայները վերջում, ռաֆիովացյան ձայները գրեթե ամբողջությամբ դրվել են Սերսյանի դրցակի վրա, Սերսաքսյանին։ Ուրեմն լցոնում կատարողներն են, ազգանուններով եմ ասում։ Գյուղապետ Մարտիկ Թևոնյանը, ում հանդեպ քրեական գործ կա, մի արտաշացի երիտասարդի վրա հերթի ենթարկելու կապակցությամբ։ Այդ երիտասարդը մահացել է եւ իրեն ասել են, եթե դու ապահովես 95% քվե, գործը կկարճվի քո հանդեպ։ Հաջորդ կերծարարը նույն տեղամասի, Գուլաբյան Տիգրան, 179 հոդվածի երկրորդ կետով դատված, այժմ համաներմամբ ազատ արձակված։ Մյուս կերծարարը, Վեդու գլխավոր բժիշկ Տալոլյան Մելքոն, ում սխալ վիրահատության արդյունքում մի փոքր գնդապետ է մահացել, սակայն մեղքը բարդել են նարկոզանողի վրա, իսկ նրան այդպիսով կապվածության մեջ է գցել իշխանություններից եւ այժմ նա զբաղված է նման գործերով։ Սա է այս իշխանության խոստացած ազատ եւ արդարադրությունների դեմքը։ Երբ իշխանության ներկայացուցիչները մտահոգություն են հայտնում, որ ժողովրդական այս ըմբոստացումը կարող է հակառակորդական գործողությունների վերածվել, եւ ես հասկանում եմ, որ նրանք վախենում են հիլիոտիններից եւ կախաղաններից։ Իհարկե ցանկացած մարդու մոտ կարող է կայթակղություն առաջանալ, սամասու դանել այս տակներին, ովքեր ներխուժել են Արտաշատի 17/05 տեղամաս, բռնություն կիրառել միջազգային դիտորդ Նարինե Սմալյան դեպ, բռնել են նրա ձեռքերը, որ չկարողանա արձանագրել, նկարահանել այդ լցոնումը։ Ցանկացած հայի մոտ կարող է սամասու դանելու ցանկություն առաջանալ 17/02 տեղամասի այն հանձնաժողովականների հանդեպ, ովքեր տեղամասում հերիք չէ կերծում էին ընտրությունները, հերիք չէ լցոնում էին կազմակերպել, եւ վերջում էլ նկարահանող հետքի լրագրողին անպատվում էին եւ փորձում էին նվաստացնել։ Հայաստանի Հանրապետության ցանկացած արժանապատիվ քաղաքացու մոտ կարող է սամասու դանելու ցանկություն առաջանալ տարատեսակ լֆիկների այն բաշիր բազոկների հանդեպ, ովքեր Բանգլադեշի մի քանի տեղամասում, երբ տեսել են, որ ժառանգության հանձնաժողովական երիտասարդ աղջիկներին կաշառելու փորձերը ապարդյուն են մնում, սկսել են սպառնալ եւ ահաբեկել նրանց։ Ինձ մոտ սամասու դանելու ցանկություն է առաջանում այս հտակների հանդեպ, ովքեր Կալանավայրից զանգարել են ժառանգությունից հանձնաժողովական իմ ընկերներից մեկին, ով իր թաղում հեղինակություն է վայելում եւ սպառնացել են նրան, թեև ամեն դեպքում նա չէր տրվել այդ սպառնալիքների, եւ այդ տեղամասում Ռաֆի Օվանյանը մեծ առավելությամբ հաղթանակ է տարել Սերսաքսյանի հանդեպ։ Սերսաքսյանը միջև ընտրություններ կոչ էր անում մեզ իրականացնել սահմանադրական հեղափոխություն, սակայն իրականացվեց կրիմինալ հեղափոխություն։ Ուրեմն մենք էլ ասում ենք, որ այո, Ռաֆի Օվանյանի առաջնորդությամբ հայ ժողովուրդը փետրվարի 18-ին իրականացրեց իր խոստացած ընտրական հեղափոխությունը, իսկ այժմ մենք միասին իրականացնում ենք այո, հենց սահմանադրական հեղափոխություն։ Եվ փոխարենը, եւ այն բոլոր խախտումները եւ խախտողները, որոնց մասին ես նշեցի, պատասխան են տալու ոչ թե սամասուտով, այլ սահմանադրության շրջանակներում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ օրենքով։ Եվ փոխարենը դրսի ուժերից կախված, թույլ, աղքատ, կոռումպացված պետության նորընտիր նախագահ Ռաֆի Օվանյանի հետ միասին կառուցելու ենք հզոր, ինքնիշխան, հարուստ եւ արդար Հայաստանի 4-րդ հանրապետություն։ Հայաստան